Ես սիկ բայեմ պլակատը։ Հա, բայեմ։ Արի, բայեմ։ Բայ, արդեն դեպի ենքոմ, եսքոմ, ենքոմ երևիտ է, երևիտ է ենքոմ։ Ախպերս գիտես ինչ ակցիա, բրատ։ Սահմանների ապահովության ընկերու, ասենք ճանապարհ չտալու, ասենք դեմարկացիա չլնելու ակցիան է։ Մարդում ենք, որ իրանք մարամասը հայտ են։ Կարող ես այսպես մեծ կանգնել։ Չթող ուշանան, մարդիկ պետք 44 րոպե ուշանան։ Տիգրան ջան, թեքվի կանգնի խնդրում եմ։ Ինչ, Տիգ ջան, սիկ կկարտաս մի ադում։ Ակամ։ Հա։ Կարտա։ Իրենի հայրենակիցներ։ 44 րոպե։ 44 րոպե։ Չէ, չեմ հասկանում, չէ, չեմ հասկանում։ Ասեմ մնաց մոտավոր 30 րոպե։ Ներողություն ենք խնդրում անհարմարություն պարգավելու համար։ Հավաքի նպատակն է իրազեկել ձեզ երկրում իրող իրավիճակի մասին։ Հայրենակիցներ, մեկնարկել է ազատագրական շարժումը, որի նպատակն է կանխել սահմանակցման և սահմանազատման հակահայկական ծրագիրը, այդ թվում պահանջելով հրապարակել ստորագրման ներկայացված փաստաթուղթերը։ Ցույց տալ նրանց տրամադրելու նամուն, Հավաքում են Երևանի Հանրապետության հրապարակում տեղ կանգնելու մեր երկրին ու պետականությանը։ 44 օր մենք խաղել ենք, հիմա 44 րոպե անհանգստություն ենք ուզում, որպեսզի զարթնենք, արթնանանք ու գործենք։ Այստեղ։
բանը փոքր ախտրիչի ուզ ինգեր։ Ես երկիրը Հոլիվուդն է զարգում, ինչը դուք մեր մեքենան է այդ մետը, մեր մեքենան է, չորորդ լինյանքիցի։ Չէ, ուղակի այդպես, կանգնի, որ… Սյո, այդքանը հերիք է, այդքանը հերիք է։ Տիգրանտ, այս վերջի վերջ։ Այսօր ժամը 17:00-ին կգա կամպայման։ 17:00-ին բան, երկրում բանը պետք է փոխենք ամեն մեկը։ Հանկյան մեկնարկել է արդեն մոտ 15 րոպե, եվս 30 րոպե խնդրում ենք ախերել, ձեր ներողամտություն ենք խնդրում։ 44 որ պավվել ենք, 44 րոպե անանգստություն ստանանք խնդրի, խնդիրը բարձրաձայնելու համար, որպիսի մենք հիմա ժամ քանիսն է։ Չէ, 30 չէ, 44 րոպե։ Գերե հայինակի դեռ 10 րոպե ճանապարհը մարդու Ոչինչ, պապի ջան, դու ինչ ես է գրստեք, տնկվեր։ Մի անգամ, մի անգամ, դու ես փրկելու երկիրը։ Դուք եք փրկելու, ոչ մեկը։ Հա, մենք ենք փրկել, ոչ մեկը։ Ամեն մեկը։ Ասեք, դան ձեր կողքան է։ Դե հենց դրա համար ենք։ Դրա համար ես ենք անում, որ մեզ հարցնեն, ոչ թե իրանք միացով որոշեն։ Քեզ հարցնեն, քեզ հարցնեն։ Հա, քեզ։ Բանիկը չեն ձերի ոչ էլ ինձի։ Համար սենց կանգնենք բանիկը չեն։ Ես սենց ոնս ազգի 90%-ը ծախված է, 10% նորմալ մտավորականը բացի։ Այս մոտեցումները որպեսի չեղարկեք ու ապացուցեք, որ ազգի 90%-ը ծախված չի, հարգելի քաղաքացիներ, այսօր ժամը 17:00-ին բոլորս միահամուր կառավարության դիմացը։ Ընդեղ մի քիչ էլ առ, մի քիչ էլ էլի քիթ, մի քիչ էլ քիթը դուրսան։ Մեքենայի դարը նի։ Ելի հայինակիցներ։ Ես նույնը թեթե։ Այսօր մենք ձեր նոր ներողամտությունը մնաց 20 րոպե, ժամը 9:10 րոպե ուղի կբացվի ճանապարհը։ 44 րոպե նախատեսել, որ մարդնա որպես գոլի 44 օրյա պատերազմի։ Մեր պահանջներն են իշխանությունների որպեսի հստակ իմանանք, թե ինչ գործընթացներ են տեղի ունենում։ Ասա։
այդքան այդքան չարչարվելուն, այնտեղ քաշի կաննի, գուցե կոպի։ Այստեղ քաշի կաննի։ Այնն է մայրուցի ծախը։ Դե այս սահքյանքի մեորն էլ այսօր է։ Սիրելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ։ Սիրելի հայրենակիցներ, եւս։ Չեն կրվում այսօր ժամը 17:00-ին բոլորս կառավարության դիմաց։ Երբ մենք անգամ հայտնում ենք ձեր ներողամտությունը, մեր պահանջերի իշխանությունների սրանով մենք արելացնում ենք մեր պահանջերի իշխանությունների և մեր որդորով ունենալ այդ Երկու օր հետո հնարավորություն չեք ունենա աշխատանքի գնալ։ Ինչի համար սահման եք գնում։ Սահմանում դուք էլ պետք է լինեք։ Ես եմ ճիշտ եք անում։ Խավում եմ ես շատ, դրա համար պետք է միանաք ու պահանջեք։ Չեմ բացելու։ Ինչի համար։ 44 օր հիվանդ։ 44 օր դիմաց եք։ Թող կանգնի, թող կանգնի փակի, մի թող շի։ Ես ասում եմ, հավատը ընդհանուր առմամբ բերել է 24 րոպե, արդեն մնաց մոտ 20 րոպե։ Հավաքի, բարև ձեզ, ոստիկանապետն եմ։ Շատ բարի, շնորհակալություն։ Ես 20 րոպեի։ Չէ, հավաքեք հիմա, հիմա հավաքեք անգամ։ 20 րոպեի, ներկայացրեք ձեր փաստաթուղթը։ Հենց հիմա ներկայացրեք, ներկայացրեք ձեր փաստաթուղթը։ Մի վարկան ներկայացնում եմ, նստեք մեքենան անեք։ 15 անեք մեքենան։ 15 մեքենան անեք ասում եմ։ Նստեք խնդրում եմ։ Նստեք խնդրում եմ։ Դուրս տվեք ձեր փաստաթուղթը։ Խնդրեմ։ Չեմ ուտել։ Ուրիշ ջան, խնդրում եմ ձեզ։ Ես ձեզ եմ խնդրում։ Շատ բարի։ Հանեք մեքենան։ Ես մեքենան չեմ հանել։ Հիմա նստեք մեքենայի ղեկին, խնդրում եմ ձեզ։ Ես էլ ձեզ խնդրում եմ։ Մենք պարտավոր ենք ձեզ։ Ընդամենը 20 րոպե։ Չէ, ընդամենը չկա 20 րոպե։ Հիմա մենք ձեզ բերման ենք ենթարկելու։ Դուք ենթարկեք բերման։ Ես խնդրեմ եկեք նստեք իմ մեքենան։ Ոչ մի խնդիր չկա։ Եկեք նստեք իմ մեքենան։ Կգամ ձեր մեքենան, բայց սաղից պետք է տանեք։ Սաղից է տանեմ։ Մեքենան հիմա կփակեմ, կգամ։ Մեքենան էլ էվակուատորով կտանեք, չեք խնդրում։ Եկեք նստեք դուք։ Բերեք տարեք մեքենայից ղեկին նստած։ Խնդրում եմ ձեզ, ազատեք ճանապարհը։ Մեքենայից ղեկին նստած։ Մեքենան գոփեց։ Մեքենայից ղեկին նստած։ Որպես հայ այ ես էլ որպես հայ խնդրում եմ։ Արեցիք ձեր ակցիան Երևան։ 44 րոպեն չի լրացեք, խնդրում եմ։ Խնդրում եմ ձեր ակցիան Երևան արդեն։ Երևանցել է, եկեք փակենք։ Սիմվոլիկ 44 րոպե։ Չէ, չէ, փակեք էս։ 44 րոպե հետո կբացեք։ 44 րոպե, սահմանը վտանգված է ու դուք այդ մասին գիտեք, կարակ ինձ ասեք ինչի համար եք։ Հանապարը բացեք։ Չենք բացելու։ Չեմ բացելու մեկ։ Չէ, մեքենան հանեք դուք։ Ես խնդրում եմ, մնացել ընդամենը քանի րոպե։ Մի հատ ասեք 10 րոպե։ Չէ, չեք մնացել։ 10 րոպե հետո բացվում է։ Ուր եք տանում։ Տանում ենք բաժին։ Եկեք տանեք։ Շատ լավ է, շատ բարի։ Տարեք բաժին, մեքենաները ստեղ կմնան։ Եկեք դուք էլ։ Անպայման։ Եկեք ձեր մեքենան էվակուատորով կտանեն։ Բերեք տարեք, ես մեքենայի ղեկին նստած լինեմ, խնդրում եմ։ Ինչը բերեք տանեք, առանց ձեզ ենք տանելու։ Էվակուատոր։ Առանց ձեզ ենք տանելու։ Հիմա կփակեմ մեքենայից։ Փակեք էվակուատորով կտանեք։ Տիգրան ջան, խնդրում եմ մեքենայի բանը։ Երկրորդ մեքենան ես լայվը չեմ կարող։ Երկրորդը ուննա։ Խնդրում եմ դու փակ։ Ու՞մ մեքենան։ Չգիտեմ, մերոնցից չի։ Հավաքեք էլի, հավաքեք ձեր ձեռքերը։ Ինչի՞ որ դուք չգիտեք սահմանը վտանգ։ Հասկացանք ձեր ակցիան Երևան։ Դե չի Երևանը, քարը։ Մարտի գործեն գնում են խանգարել։ Դե չէ, ես էլ եմ գործի։ Տիգին ջան, եկեք։ Ուրիշ մեքենաստո փակի դուրը փակ։ Փակես 2 րոպե թույլ։ Փակի 2 րոպե թույլ դա առանձին խոսանք։ 2 րոպե չէ, մի րոպե խոսացեք գնում եմ։ Դե ուրեմն հերո գնացեք մենք։ Դուք հերո գնացեք։ Մի հատ ընդհանուր մենք խոսանք։ Հերո գնացեք մի րոպե ձեր ժամանակ։ Եղավ, շատ լավ։ 44 րոպեի սիմվոլը պիտի փավի, պիտի լինի։ Ուզեք, չուզեք, դուրը փակի բանալին դիրին գրպանը։ Դուրը փակի բանալին դիրին գրպանը չեն կարա տան։ Հասկացան, բայց
դուրը փակի, ոչ մի բան չի կարող։ Դուրը փակի բանը։ Ես առաջարկում եմ բացել։ Չէ, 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 դիկան, դու գազիկ։ Մի քանի րոպե մնացել։ Հա, հա, մի քանի րոպե մնացի իմաստ։ Մի վախեցեք, ես կգնամ բաժին, ընդքիք չեն տանում։ Հա, դու կգնաս, մամենք գործ ենք։ Դե մեկը չեք գնա, հանգի բանը գործ ենք։ Հա, չեք գնա, դուք լայվ եք գնում։ Բանալի, հա։ Դիճան, չէ, չէ, մի ժող, եթե սպես պտիկայի կալի մաշկուն է, 44 րոպե համոզ եք սալի։ Բացեք երևա, բացեք։ Չեք բա, չէ բացեք փողոցը, 44 րոպե հետո։ Հատոք ճան, հիմա կգան, չէ մտացես։ Չքաշեք, տեղ կանգնեք, խնդրում եմ, ես կանգնած եմ։ Մի վախեցեք, մի վախեցեք, մի վախեցեք։ Հարգելի ոստիկաններ, արդյոք դուք չեք կարող 15 րոպե ընդամենը սպասել։ Ուրիշ, ես ձեզ խնդրեցի մարդավար, գնացեք մեքենան գնացին։ Ուշ, հեվ, հա, կգա, հետո, ահ, շնորհակալություն, շնորհակալություն, ժողովուրդյան, մի քանի, սպասի, ռուպերը տամ ու գնամ, ռուպերը տամ ու, լսեք, ես հանգիստ եմ նստելու, ես երեխա չեմ, ռուպերը ես կփոխանցեմ։ Հիմա տվեք։ Թույլ տվեք Քրիստիան, ռուպերը խնդրում եմ քո մեքենայում։ Տղեք բանալը։ Այս ամփոփ։ Հիմա նստեք։ Հանգիստ եք, 10-20։ Հարգելի։ Մի անհանգստացի, մի անհանգստացի, Տիգրան։ Հիմա ցյոն։ Մի անհանգստացեք, մի քանի րոպե դուրս եմ, հանգիստ եք։ Ցյո։ Շատ բարի, ոստիկանական մեքենայով ինձ բերման են ենթարկում։ Ոստիկանները ստեղ փակ է, չեք կարող գնացեք այն կողմից նստեք։ Բացեք, անցեք ես։ Ահա, շատ բարի, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիմա ոստիկանական մեքենայով ուղևորվում եմ, չգիտեմ որ բաժանմունք, հարգելի քաղաքացիներ, թե որ բաժանմունք թե չգիտեմ, հիմա ընթացքում Կերևա, հավանաբար Էրեբունի կամ կենտրոն։ Ուզում եմ հասկանամ իմաստը որն էր այդ անելու, ինչու չեք կարող 44 րոպե սպասել։ Ձեզ որ խնդրեցին, ասացին Երևան։ Ես էլ ձեզ խնդրեցի։ Չէ, ես Երևան, ակցիա Երևանու համար չեմ, շատ լավ եմ կարել, բա Երևանից ինչու։ Մարդիկ աշխատում են, գործ են։ Կներեք, ես էլ եմ աշխատում, Երևանից ինչու պիտի հասկանա, մեկ կարևոր բան։ Երևանից հասկացավ, տեսավ ձեր ակցիան։ Չէ, չտեսավ։ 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 Մեր ակցիան պիտի Երևանցին եւ ամբողջ հանրապետությունը հասկանա, որ այսօր մենք սահման ենք կորցնում, երկիր ենք կորցնում, այդ թվում նաեւ դուք պիտի դա հասկանաք, որ մեր երկիրն այսօր վտանգված է, որ մեր երկիրը այսօր ծախում են ուղակի, որ մեր երկիրը չպիտի մենք շամբաժին դարձնենք, որ մեր երեխեքը անտեր չեն։ Ինչ 3 ժամ հետո նորից դրսում չեմ լինելու։ Ես օրենքները շատ լավ գիտեմ, օրենքներին շատ լավ տեղյակ եմ։ Երևանու բաժին եք ինձ տանում։ Շնորհակալություն, հարգելի փաստաբան։